Անձնականությունից զրկելու հարցով, այսինքն դուք Չէ, չէ, ասում եմ, հավանաբար այդ գործով։ Հա, այն Անձեռնմխելիությունից իրեն զրկել է արդեն Դե ուղղակի ոնց որ կալանավորման թույլտվություն չի տվել։ Շատ լավ, իսկ ինչպես եք ընդհանուր առմամբ գնահատում այս պրոցեսը։ Վախ, ուրիշ ոչ մի բան։ Հաղթող իշխանության ճակերտների մեջ հերթական վախերն են։ Եթե չեմ սխալվում, արդեն երրորդ նախուզարկությունը Կարապետյան են ստանում, այնպես որ դուք էլ Նարեկ են, թե պատկերացրեք։ ընդհանուր Կարապետյան։ Չէ, Նարեկ Կարապետյանից։ Եթե չեմ սխալվում, մի հատ եղել էր հեցի ժամանակ, այն ժամանակ դրել, եթե չեմ սխալվում, երրորդն է։ Իսկ դուք ինչ եք կարծում, կան տեղեկություններ ունեք, եթե արդեն խորհրդարանը ձևավորվի, աշխատանքը սկսվի, կալանքի հարցով հնարավոր է միջնորդությունը բերի գլխավոր դատախազը խորհրդարան։ Չեմ կարող ասել, խորհուրդ կտամ չբերեն, որովհետև, գիտեք, ԿՀ-ի հարթակը այլ է քննարկելու այնտեղ, նամանավանդ որ ԿՀ-ն երբեք համաձայնություն չի տալիս բաց։ Ես օրինակ իմ գործով պնդեցի, որ բաց լինի, չհամաձայնվեցին։ Խորհուրդ չեմ տա, որովհետև այդ բոլոր գործերը, որոնք կան, այդ թվում նաև պարոն Կարապետյանինը, իրենք ծիծաղի առարկա են դառնալու ուղղակի, էլի։ Իսկ ազգային ժողովում գիտեք ոնց է քննարկվում, այո, հարց պատասխաններով, նաև այն անձը, ում նկատմամբ այդ մեղադրանքը կա, ինքը իրավունք ունի խոսելու մի խոսքով։ Հրապարակայնությունը շատ մեծ է։ Իսկ Ընտրված ժամանակահատվածի մասին կուզեի խոսենք, պարոն Ղազինյան, մեկ օրից ձևավորվում է նոր խորհրդարանը, որտեղ պետք է ներկայանար նաև Նարեկ Կարապետյանը։ Բայց ինչի ներկայանար, ներկայանալու է։ Ներկայանալու է երևի։ Սա համարում եք որպես դրան ընդառաջ նոր ճնշումներ եւ ինչպես եք մեկնաբանում, մենք մի քիչ շուտ ուշ։ Երբ որ մարդ դժվար հասկանալու այդ խնդիրը ունենում, այդ արդեն իր պրոբլեմն է։ Լավ, այսքանից հետո չհասկացան, որ այդ ձեր ասած ճնշումները չի աշխատում։ Ուղղակի չի աշխատում։ Մեր ուժից ոչ ոք ոչ վախենում է նստելուց, ոչ վախենում է խուզարկությունից, ոչ վախենում է գաղտնալսումներից։ Ուզում ասեմ, անիմաստ զբաղմունք, տեսնում եք այդ պետական ռեսուրսի վատնման կլասիկ ձևը։ Ամբողջ իրավապահ մարմիններին մի հատ էս կողմ, մի հատ այն կողմ, առավոտյան, եթե չեմ սխալվում, արդեն քանի ամիս է այդ հակակոռուպցիոնը համար մեկի տակ է աշխատում, այս ամբողջ իրավապահ մարմինները, այնպես որ Այսինքն, պարոն Ղազինյան, դուք համարում եք, որ այս ամբողջ պրոցեսը ձեր թիմակիցների նկատմամբ քաղաքական հրահանգով է Իհարկե, տեղի ունենում։ բնականաբար, եւ մեկ մարդու։ Մնացածը բոլորը կատարողներ են, թող ոչ մեկի չթվա, իրենք ինչ-որ բան են որոշում։ Իսկ բացի քննչական կոմիտեից, ԱԱԾ-ից էլ կային այսօր։ Չեմ տեսել, ես եկել եմ, արդեն գնացած են եղել։ Նարեկ Կարապետյանից։ Կտեսնեմ հեսա իհարկե, բայց այս պահի դրությամբ չեմ տեսել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։